Yeremia markareçun 34 մեկ Որ ամենքը տերից է սովորած կլինեն, որոշները տերից է սովորածը կարող են համարել, որ վարդապետության շնոր կամ պաշտոն ունեցող անձնավորությունն էլ տերիցն է եւ նա սովորեցնում է, չեն կարարկում, դա այդպես է։ Սակայն այս երկրորդ համարն արդեն խոսում է այն մասին, որ պաշտոնի պարգևներն աստիճանաբար մեջտեղից կարծես դուրս են գալիս, եւ գալիս է մի շրջան, եւ գրված է, եւ այլևս մեկ մարդ իր ընկերին, եւ մեկ մարդ իր եղբորը պիտի չսովորեցնե, ասելով թե ճանաչեցեք տիրոջը, որովհետև նրանք ամենքը պիտի ճանաչեն ինձ, նրանց փոքրներիցը մինչև նրանց մեծերը, ասում է Տերը։ Ուրեմն մենք տեսնում ենք, Աստված խոստանում է բոլորին իրեն ճանաչեցնել, թե ինչպես է այդ ճանաչողությունը լինելու։ Մենք Սուրբ Գրքից Նոր Գիտականում կարդում ենք այս խոսմունքի վերաբերյալ, ինչպես պետք է այն իրականություն դառնար։ Հովանու ավետարանի մեջ 6-րդ գլխի 45-րդ խոսքում լսում ենք հետևյալը. Գրված է մարգարեների մեջ, թե «Եվ ամենքն Աստվածանից սովորած կլինեն, արդ ամեն ով, որ հորիցը լսում է, սովորում է, գալիս է ինձ մոտ»։ Ահա խնդրեմ, շատ հստակ մարգարեության մեկնությունն է տալիս Տեր Հիսուսը, և ասում այն մասին, որ մարգարեների մեջ գրված է «Ամենքն Աստվածանից սովորած կլինեն»։ Մենք քիչ առաջ լսեցինք. Եվ Աստծո ուզածն է, որ անձամբ իրենից մենք կարողանանք սովորել։ Ինչ մեծագույն հրաշալի, ասենք, խոստմունք է սա, որ Աստված թույլ է տալիս, իրավունք է տալիս, շնորհք է տալիս մարդուն անձամբ իր հետ հաղորդ լինելու և իրենից սովորելու։ Այստեղ մենք լսում ենք. «Ամեն ով, որ հորիցը լսում է, լսում և սովորում է, գալիս է ինձ մոտ»։ Որևէ մեկը կարող է ինձ մեկնել այս համարը։ Որևէ մեկի կյանքում այս համարը իրականություն է, եկեք խորհենք այս հարցի շուրջ։ Հորից լսում ենք, հորից սովորում ենք, հորից լսածը և սովորածը մեզ տանում է Քրիստոսի մոտ, և դա ինչպես է տեղի ունենում։ Նախ պետք է հորը ճանաչել, նախ պետք է հոր հետ հաղորդակցվել, որից հետո լսել և միաժամանակ սովորել նրա ամբողջ ուսմունքն ու վարդապետությունը, որը նոր մեզ կտանի դեպի Քրիստոս։ Եվ ներքևում անմիջապես մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուսը ինքը մեկնում է իր ասածը, իբր չէ թե մեկը տեսել է հորը, բայց միայն նա, որ Աստվածանից է, նա տեսել է հորը։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, ինձ հավատացողը հավիտենական կյանք ունի, ես եմ կյանքի հացը, ձեր հայրերը մանանան կերան, անապատում է եմերան, սա է այն հացը, որ երկնքիցն է իջնում, որ եթե մեկը սրանից ուտի, չի մեռնի, ես եմ կենդանի հացը, որ երկնքիցն է իջել, եթե մեկն այս հացիցը ուտե, հավիտյան կապրե, և այն հացը, որ ես կտամ իմ մարմինն է, որ ես նրան աշխարհի կյանքի համար կտամ»։ Տեր Հիսուսը խոսում է շատ խրթին խոսքեր, բայց այնուամենայնիվ, երբ որ շատերը թողնում իրենից հեռանում են, ինքը հաջորդ 64-րդ խոսքում նույն գլխի մենք լսում ենք, Տեր Հիսուսն ասում է, որ ոչ թե իր ֆիզիկական էության մարմնի մասին էր խոսք գնում կամ արյան, այլ ասում է. «Հոգին է կենդանացնողը, մարմինը ոչինչ օգուտ չէ տալիս, այն բանը, որ ես ձեզ հետ խոսեցի, հոգի և կյանք է»։ Այսպիսով մենք տեսնում ենք, որ Աստծո խոսքը որպես կյանքի հաց, որին մենք կարող ենք հաղորդ լինել մեր ներքին հոգու քաղցը, այդպես ասած, հագեցնելու նպատակով, երբ որ մենք այդ կարգավիճակով ենք Աստծո խոսքին մոտենում, մենք ճաշակում ենք երկնքից իջած հացը, և այդ հացը կամ այդ խոսքը հայտնապես մեզ բացահայտում է այնպիսի ճշմարտություններ, որոնք մեզ իսկապես հոր հետ հաղորդ են անում, որովհետև հոր հետ հաղորդ լինելու ճանապարհն էլ որդիովն է, որ լինում է։ Առաջի Կորինթացից 2:13-ը լսենք, և այնտեղ պարզ մենք կհասկանանք արդեն,
թե իրապես այն խոսքերը կամ այն գաղափարները, այն մտքերը, որ Տեր Հիսուսն ասում էր, եւ այն խոստումունքները, որոնք առհասարակ գոյություն ունեն, մարդուն ինչպես է մատչելի դառնում։ Առաջի Կորինթացի 2:13-ում Պողոս Առաքյալն ասում է, որն էլ խոսում ենք, ոչ թե մարդկային իմաստության սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորեցրածներով, հոգևորները հոգևորների հետ համեմատելով։ Այստեղ Առաքյալն ասում է, որ իրան խոսքի մեջ չկա մարդկային իմաստության որևէ էլեմենտ, այլ ինքն էլ մարդուս չի սովորել, ինչպես նաև ասում է Գալատացիս թղթում այդ մասին, որ իր ավետարանը մարդուս չի առել։ Եվ ասում է մի բան, որ Սուրբ Հոգին սովորեցնում է իրեն։ Գիտեք, սովորեցնելը միտք բերելը չի մենակ, ինչպես որ մենք շատերից լսում ենք, հա, միտքս բերուեց եւ կարդացի այստեղը, կարդաց, լավ արեցիր։ Սովորեցնելը լինում է ինչպես որ ուսուցիչը խոսում է, աշակերտը լսում է։ Ահա հենց այդպես է որ լինում է։ Մենք էլի կհամոզվենք դեր դրանում։ Եվ մենք կարդում ենք այս մասին, որ Պողոս Առաքյալը այստեղ ասում է, որ ինքը Սուրբ Հոգու սովորեցրածներով հոգևորները հոգևորների հետ է համեմատում։ Այսինքն, եթե մեկը տիրապետում է Սուրբ Հոգու սովորեցրածին, նա շատ հեշտությամբ մեկ ուրիշին էլ, որ Սուրբ Հոգին սովորեցրել է, այդ նույն հոգևոր բանը համեմատվում են եւ համընկնում են։ Իսկ եթե Սուրբ Հոգին չի սովորեցրել մեկ ուրիշին, բնականաբար չի համընկնում, ուստի մերժելի է դառնում։ Եվ նույնպես մենք Եբրայեցիս թղթի մեջ կարդում ենք, որ այո, Աստծո խոստումունքների մեջ մտնում է 8-րդ գլխի 10-11-ը։ Այն մեծ առատ, ասենք, օրհնությունները, որոնք Աստծուն հավատացողները պետք է որ իրենք վայելեին։ Եվ այստեղ կարդում ենք, եւ նրանց ամեն մեկը չի սովորեցնի իր ընկերին, եւ ոչ էլ ամեն մեկն իր եղբորը եւ ասիլ, ճանաչիր Տիրոջը, որովհետև ամենն էլ կճանաչեն ինձ, նրանց փոքրներից մինչև մեծը, մեջբերումը կատարում է քիչ առաջ Երեմիա Մարգարեությունից Պողոս Առաքյալը, որովհետև նրանց անօրինությունները ներող կլինիմ, եւ նրանց մեղքերը եւ նրանց անօրինությունները այլևս չեմ հիշիլ։ Եվ անմիջապես էլ ասում է, նոր ասելով, այն առաջինը հնացրեց, այն որ հնանում է եւ ձերանում մոտ է ապականության։ Հին ուխտը, եւ ինչպես Սուրբ Գիրքն ասում է, որ Սուրբ Հոգին ցույց էր տալիս, որ խորան մտնելու ճանապարհը փակ էր, կար մի հատ վարակույր, հնարավոր չէր մտնել սրբության սրբոց, բայց հիմա Տեր Հիսուս Քրիստոսի մսեղեն մարմնով խաչի վրա, ինչպես գրված է, այդ վարակույրը պատրվել է, եւ մենք եկնային խորան մուտ գործելու, Հայր Աստծո ներկայության մեջ մտնելու եւ մեր ներքին հոգու խորանի մեջ Աստծո հետ հանդիպած լինելու, նրա ձայնը լսելու արտոնություն ու հնարավորություն ունենք։ Ինչպես տեսնում ենք, ես բերեցի հին ուխտից խոստումունքները եւ նոր ուխտից հիմնավորումներ, դարձյալ, որ այս համաների մարգարեությունը մի դեպքում Տեր Հիսուսն է ասում, մի դեպքում Պողոս Առաքյալը, որ վերջին օրերում մարդիկ պետք է որ անձամբ Աստծուց սովորած լինեն։ Ես ինչպես ասացի, հոգեգալստական եկեղեցին թեպետ այդ մեծ ողորմությունն Աստծուց առել է Սուրբ Հոգու մկրտության, դեռևս լավ չի հասկացել Սուրբ Հոգու գործառույթները հավատացյալի կյանքում։ Աստված ամենասերտ հաղորդակցության համար կանխորոշել էր Սուրբ Հոգին, ինչպես ասացինք, որը տալիս է ինքը իրեն հնազանդ լինողներին։ Եվ այժմ ես ուզում եմ, որպեսզի մենք անդրադառնանք դարձյալ Տիրոջ խոստումունքներին, մասնավորապես Սուրբ Հոգու վերաբերյալ, եւ քայլ առ քայլ մենք ուշադրություն դարձնենք Սուրբ Հոգու գործառույթներին մեր կյանքում եւ տեսնենք ինչն է մեր կյանքում պակաս, եւ եթե հայտնություն է ստանում այս հաղորդումից, ապա Տերը քեզ օրհնի, քեզ համար նոր դուր է բացվում ավելի օրհնյալ կյանքով ապրելու։ Իսկ եթե ոչ, ապա դու ինքդ լսում ես այսօր այս խոսքերը, մնացածը քո գործն է, մեր ասելն էր, իսկ մնացածը արդեն ձեր ընդունել կամ չընդունելու խնդիրն է։ Հովանու 14-րդ գլուխ 16-21-րդ խոսքերն ենք լսում։ Եթե իմ անունով մի բան խնդրեք, ես կանեմ։ Եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանքները պահեցեք, և ես հորը կաղաչեմ, և ուրիշ մխիթարիչ կտա ձեզ, որ մնա ձեզ հետ հավիտյան, ճշմարտության հոգին, որին աշխարհս կարող չէ ընդունել, որ չէ տեսնում նրան, և ոչ էլ ճանաչում նրան, բայց դուք նրան ճանաչում եք, որովհետև ձեզ մոտ է մնում և ձեզ հետ կլինի։ Ահա Տեր Հիսուսը Սուրբ Հոգու
ուղարկելու վերաբերյալ խոսմունքն է տալիս եւ ասում. «Ձեզ որբ չեմ թողնիլ, կգամ ձեզ մոտ, մի փոքր ժամանակ էլ եւ աշխարհն էլ ինձ չի տեսնի, բայց դուք կտեսնեք ինձ, որովհետեւ ես կենթանի եմ եւ դուք կենթանի կլինիք. Այն օրը դուք կճանաչեք, որ ես իմ հոր մեջ եմ եւ դուք ինձանում եւ ես ձեզանում. Ով որ իմ պատվիրանքներն ունի եւ նրանց պահում է, նա է ինձ սիրողը. Եվ ինձ սիրողն իմ հորիցը կսիրվի եւ ես կսիրեմ նրան եւ ինձ կհայտնեմ նրան»։ Երբևէ դուք ուշադրություն դարձնում եք այս համարի վրա, որ Տերն ասում է, որ եթե մենք սիրենք իր պատվիրանքները եւ սիրենք հորը, հորիցը սիրվենք եւ ես կսիրեմ նրան, ասում է Տերը, եւ ինձ կհայտնեմ նրան։ Ինչպես է Հիսուս Քրիստոսի հայտնությունը լինում հավատացյալի կյանքում։ Այս ամենը հենց միանգամից կապ ունեն այն խոսքի հետ, որ սկզբից Տեր Հիսուսն ասում է. Սուրբ Հոգու աչքով, Սուրբ Հոգու մկրտության մարդու մեջ Տեր Հիսուս Քրիստոսը նորովի է գալիս։ Հարուցյալ Հիսուս Քրիստոսը մկրտությամբ, Սուրբ Հոգու մկրտությամբ մարդու էության մեջ գալով արդեն սկսում է խոսել մարդու հետ եւ մարդը որբ չէ այլևս։ Ինքը հենց այդ մասին է ասում, որովհետեւ աշակերտները իր բացակայության ժամանակ կարծես որբացած վիճակում լինեին։ Սակայն Տերն ասում է, որ մի փոքր ժամանակ էլ աշխարհն ինձ չի տեսնի, բայց դուք կտեսնեք ինձ, որովհետև ես կենթանի եմ եւ դուք կենթանի կլինեք։ Այն օրը դուք կճանաչեք, որ ես իմ հոր մեջ եմ եւ դուք ինձանում եւ ես ձեզանում։ Որ օրը։ Սիրելի եղբայր եւ քույր, դու Սուրբ Հոգով մկրտված ես, լեզուներով խոսում ես, արդյոք այն օրը, երբ որ դու մկրտվեցիր Սուրբ Հոգով, այն օրը հենց այդ օրն էր, դու ճանաչեցիր, որ Հիսուսը հոր մեջ է եւ Հայրն էլ Հիսուսի մեջ է, եւ մենք էլ նրա մեջ ենք, եւ ինքն էլ մեր մեջ է։ Տեսեք ինչ ասում, այն օրը դուք կճանաչեք, տեսեք ինչը պիտի ճանաչենք, որ ես իմ հոր մեջ եմ, եւ դուք ինձանում, եւ ես ձեզանում։ Տեսնում եք, Սուրբ Հոգին եկել է մեր մեջ, որպեսզի այս հայտնությունները բերի, եւ սրանք լոկ խոսքեր չեն։ Առաջ անցնելով ասեմ, որ Սուրբ Հոգին ներսից խոսում է, որովհետև ինքն իրանից չի խոսում, կամ Հիսուս Քրիստոսի անունով, որդու անունով, կամ էլ հոր։ Եվ դա զանազանելի է նրանց համար, ովքեր հմուտ են Սուրբ Հոգու ձայնը իրենց ներսում զանազանելու։ Մի դեպքում Հայրը Սուրբ Հոգով խոսում է Զավակս, իսկ Տեր Հիսուսը խոսում է Եղբայրս։ Լսել եք այսպիսի արտահայտություններ ձեր ներսից։ Այս սրանք արդեն զանազանելի են, եւ Տերն ասում է, այն օրը դուք կիմանաք։ Փառք եմ տալիս Աստծուն, որ այս հայտնությունը բերել է մեր կյանքում, եւ մենք զանազանում ենք հոր խոսքը մեր մեջ եւ որդու խոսքը մեր մեջ։ Սրա մասին դերելիք խոսենք։ Իհարկե գիտեմ, որ շատերի համար սա խրթին է հնչում։ Հովանու 17-րդ գլուխ։ Ուշադրություն դարձնենք, որ ամբողջ այս գլխի մեջ Տեր Հիսուսը խոսում է ճանաչողության մասին, որ իր նպատակներ, իր աշխարհ գալու նպատակներ, որպեսի հորը ճանաչեցներ։ Եվ ինքը Տեր Հիսուսն ասում է, որ ես քո անունը ճանաչեցրեցի եւ իրանք ընդունեցին։ Եվ ասում է, այն ամենը, որոնք քոնն էին, դու ինձ տվեցիր։ Դուք հավատում եք, որ սկզբում Հայրն է մեզ ընտրել, մեզ ընտրելով հետո մեզ տվել է Հիսուսին, եւ Տեր Հիսուսն ասում է, ես նրանց պահեցի քո անունովը, բացի կորուստյան որդին, որ հուդան էր։ Ուրեմն Հայր Աստծո փրկության գործի մեջ ունեցած դերը մենք եկեք ավելի խորը հասկանանք, որ ամեն բան նրանով է եղել։ Եվ ինքն է, որ այսօր մեզ շնորել է այս փրկությունը եւ Տեր Հիսուսի մեջ է փոխադրել։ Ինչպես տեսնում ենք, Աստված շնորել է մարդուն իսկապես, ինչպես ասացինք, իր հետ հաղորդ լինելու կարողություն։ Եվ Տեր Հիսուսն ասում էր Սուրբ Հոգու մասին, որ երբ որ Սուրբ Հոգին գա, ինչեր պիտի անի։ Եվ ահա նորից ես ուզում եմ, որպեսզի վերադառնանք 14-րդ գլխի 8-րդ խոսքից Հովանու ավետարանի։ Ֆիլիպոսը նրան ասեց. «Տեր, Հայրը ցույց տուր մեզ եւ բավական է մեզ»։ Հիսուսը նրան ասեց. «Այսքան ժամանակ ձեզ հետ եմ եւ ինչ ճանաչեցիր, Ֆիլիպոս, ինձ տեսնողը հորը տեսավ, եւ դու ինչպես ես ասում Հայրը ցույց տուր մեզ։ Չես հավատում, որ ես հոր մեջ եմ եւ Հայրը ինձանում։ Այն բանը, որ ես խոսում եմ ձեզ հետ, իմ անձից չեմ խոսում,
Բայց հայրը, որ ինձանում բնակած է, նա է գործում այս գործերը։ Հապա ուշադրություն դարձրեք։ Տեր Հիսուսը երկրի վրա շրջում էր եւ շատ լավ գիտեր, որ իր հայրը իր մեջ է եւ իր հայրը խոսում է, մղում է գործի եւ այլն։ Այդ նույն բանը Տերը մեզ է խոստացել։ Որպեսզի մենք ինչպես որ լսենք, ինչպես որ տեսնենք իրան անելիս, ինչպես Տեր Հիսուսը ասում էր, ինչպես տեսնում եմ, ինչպես լսում եմ, այնպես եմ անում։ Դեռյան դեպքում տեսնել արտահայտությունը գործին ա վերաբերում, այսինքն Տերը թե ինձ ինչ է ասում, որ ես անեմ, որովհետև Տեր Հիսուսի մասին գրված է, նա ինձ պատվիրեց, ինչ պիտի ասեմ, ինչ պիտի խոսեմ։ Երանի թե մենք էլ սա լավ հասկացած լինենք եւ թույլ տանք, որ Աստված մեր մեջ ապրի։ Եվ Տեր Հիսուսը շարունակում է. «Հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ եւ Հայրը ինձանում»։ Ինձանում է, ապա թե ոչ իսկ այն գործերի համար հավատացեք ինձ։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինձ հավատացող այն գործերը, որ ես գործում եմ, նա էլ կգործե եւ նրանցից ավելի մեծ բաներ կգործե, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ գնում։ Սեներ, նորից երբ որ մենք յետ ենք վերադառնում, մենք լսում ենք այդ մասին, որ Տեր Հիսուսն ասում է, այն օրը կիմանաք, որ ես հոր մեջ եմ, Հայրը ինձանում եւ դուք էլ ինձանում։ Եվ ինչպես որ կա, նաև ինքը մեզանում։ Ուրեմն Սուրբ Հոգու մկրտության մեզի տրված է այն նույն համարյա որդու կարգավիճակում Աստծո ձայնը լսելու, ինչպես որ Հիսուսն էր լսում երկրի վրա։ Եվ դա Տեր Հիսուսը առանց որևէ բացառության դա իր զավակների համար որոշել է, եւ սա հայտնություն է, որ պետք է ունենանք մենք Սուրբ Հոգու մկրտությունից հետո։ Եվ շարունակության մեջ լսում ենք. «Ինչ չսիրողը իմ խոսքերը չէ պահում»։ Եվ այն խոսքը, որ լսում եք, իմը չէ, այլ ինձ ուղարկող հորը։ Այս խոսեցի ձեզ հետ, քանի որ ձեզ մոտ եմ, բայց մխիթարիչը, Սուրբ Հոգին, որ Հայրը կուղարկե իմ անունովը, նա ամեն բան կսովորեցնե ձեզ և կհիշեցնե ձեզ ամեն ինչ, որ ձեզ ասեցի։ Ահա, Սուրբ Հոգին, մխիթարիչը, երբ որ գա, ինչ պիտի անի, ամեն բան կսովորեցնե, ամեն բան կսովորեցնե։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, որ ինքը Սուրբ Հոգուց սովորած է եւ սովորեցրածով է, որ ինքը առաջնորդվում է ոչ թե մարդկային իմաստությամբ։ Եվ կհիշեցնե ձեզ ամեն ինչ, որ ձեզ ասեցի, այսինքն ավետարանը։ Ավետարանը ընթերցել միշտ ունենք, պետք է, շատ կարևոր է։ Եվ Սուրբ Հոգին մեր մեջ ունեցած ավետարանի համարներով էլ այո կարող է խոսել մեր հետ, եւ դա անում է, եւ շատ հոգեգաստականներ կարող են վկայություններ անել, որ դա իրենց կյանքում լինում է, փառք Տիրոջը սրա համար։ Շարունակությունը լսենք։ Տեր Հիսուսն ասում է այդ մասին, որ իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, ես տալիս եմ ձեզ, ձեր սիրտը չխռովի եւ չվախենա։ Այո, Սուրբ Հոգին եկել է մեր մեջ, որովհետև Աստծո խոսքն ասում է, որ նաև Սուրբ Հոգին զորության եւ զգաստության հոգի է։ Այսինքն քրիստոնյային արթուն, քրիստոնյային անակնկալի բերել հնարավոր չէ։ Որովհետև վարկյան առաջ, րոպե առաջ, մի օր առաջ Աստծո հոգուց ինքն ունի հայտնություն գալիքի վերաբերյալ։ Աստված թող օգնի, որպեսզի մենք այս մեզ տրված առավելությունից իրոք շատ օգտվենք։ Ես հիմա ուզում եմ, որպեսզի մենք արթանք առաջի Կորինթացի 14-ի 12-րդ խոսքը։ Ինչպես ասացինք, Սուրբ Հոգին եկել է, որպեսզի մեզ կրթի, մեզ սովորեցնի, մեզ առաջնորդի, ինչպես ուրիշ տեղ լսում ենք նաև խրատի, հանդիմանի։ Այդ ամենը անում է ինքը ինչպես։ Ինչպես է անում։ Եթե ոչ նախադասությամբ, եթե ոչ խոսքով, եթե ոչ ձայնով, իմ մենք հետո կիմանանք, թե Սուրբ Հոգու ձայնով լինելը ինչպես է լինում։ Առաջի Կորինթացի 14-ի 12-ս։ Այսպես էլ դուք, որովհետև հոգևոր պարգևների նախանձավոր եք, եկեղեցու շինության համար ջան քարեք, որ էլ առավելանաք։ Առաքյալը, դուք գիտեք, որ 14-րդ գլխում խոսում է պարգևների մասին, սկսած 12-րդ գլխից, Կորինթացիս թղթում, եւ խոսում է Կորինթոսում շնորհքների առատության մասին։ Միաժամանակ ինքն ասում է, որ այո, դուք քանի որ
նախանձավոր եք հոգևոր պարգևներին եկեղեցու շինության համար ջանք արեք։ Եվ այսօր այդ հարցն է. Արդյոք դու նախանձավոր ես հոգևոր պարգևների համար, արդյոք դու նախանձավոր ես եկեղեցու շինության համար, եթե այո, մենք մի փոքր ետ գնանք, գործ կարակելոցը սերտենք, գործ կարակելոցի մի քանի համարները մենք ուշադրություն դարձնենք, որովհետև այդ համարների մեջ կան բանալիներ, որոնք եթե մենք չհասկանանք, ի սկզբանե եկեղեցում ինչպես է Սուրբ Հոգին գործել, ապա մյուս թղթերում եղած Սուրբ Հոգու գործնեության մասին, գործառույթների մասին մենք ոչինչ չենք հասկանալու։ Այսպիսով եկեք նաթ անդրադառնանք գործ կարակելոց երկրորդ գլխին։ Եվ ուշադրությամբ հետևեք այս տողերին, որ բազմաթիվ անգամներ դուք կարդացել եք։ Եվ երբ որ Պենտեկոստի օրերը լրացան, ամենքը միաբան մեկտեղ էին։ Հանկարծակի երկնքից մի հնչյուն եղավ սաստիկ փչող քամուպես և լցրեց բոլոր տունը, ուր նստած էին։ Եվ երևցան նրանց բաժանված լեզուներ ինչպես կրակից, և նստեց նրանց ամեն մեկի վրա, և ամենքը Սուրբ Հոգով լցվեցան, և սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ Հոգին նրանց խոսել էր տալիս։ Եվ Երուսաղեմում բնակված էին հրեաներ, աստվածավաղ մարդիկ երկնքի տակի ամեն ազգերից։ Եվ երբ որ այս ձայնը եղավ, բազմությունը եկավ մեկտեղ և կիտվեցավ, որովհետև ամեն մեկը լսում էր նրանց, որ իր լեզվովը խոսում էին, և ամենքը հիանում էին և զարմանում և իրար ասում էին, չէ որ ահա սրանք ամենքը, որ խոսում են գալիլյացի են, և ինչպես մենք ամեն մեկս մեր լեզվովը լսում ենք, որ նրանում ծնված ենք, Պարթևներ, Մարկ, Էլամացիկ, բնակողներ Միջագետքի, Հրեաստանի, Կապադովկիայի, Պոնտոսի, Ասիայի մեջ, Հյուրիգիայի, Պամփիլիայի մեջ, Եգիպտոսումը և Լիբիացիների կողմերումը, Գյուրենիայի մոտ և նրա նորայեք հռոմեացիներ, հրեաներ և նորահավատներ, կրետացներ և արաբացներ, լսում ենք, որ նրանք մեր լեզուներով Աստծո մեծամեծ բաները խոսում են։ Եվ հիանում էին ամենքը և զարմանում, և մեկը մյուսին ասում էին, թե սա ինչ պիտի լինի։ Սեներ, ձեզ ծանոթ հատված է, բնականաբար գիտեմ, բայց եկեք ուշադրություն դարձնենք նորից մի քանի դետալների վրա այստեղ։ Նախ առաջի գլխում կարդում ենք, որ նրանք աղոթքների մեջ են եղել, բայց տվյալ դեպքում մենք շատ պարզ լսում ենք հաջորդականությամբ, թե ինչպես է տեղի ունեցել Սուրբ Հոգու հեղումը և մկրտությունը։ Ամենքը միաբան մեկտեղ էին, այո, հանկարծակի երկնքից մի հնչյուն եղավ, սաստիկ փչող քամու պես, ուրեմն քամի չկար, բայց քամու հնչյուն է եղել, այդ քամու հնչյունը լցրել է բոլոր տունը, բայց քամի չկա, ուր նստած էին, ուշադրություն դարձրեք, որ իրենք նստած էին, իրենք ծունկի վրա չէին և այդ պահին աղոտք չէին անում, մենք նստած էին, նստած էին։ Եվ երևեցավ նրանց բաժանված լեզուները ինչպես կրակից, մեկ անգամ եւս ապացուցում այն մասին, որ նրանք աղոթք չէին անում, որովհետև իրենց աչքերը բաց էին և իրենք իրար գլխի վրա իջած կրակի լեզուները տեսնում էին, և նրան նստեց նրանց ամեն մեկի վրա, ուրեմն աչքերը բաց էին, նստած էին, տեսան կրակն ինչպես իջավ ամեն մեկի գլխի վրա, և ամենքը Սուրբ Հոգով լեցվեցին։ Եվ սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ Հոգին նրանց խոսել էր տալիս։ Մենք միանշանակ համոզված ենք ասում, որ Սուրբ Հոգով մկրտությունը արտահայտվում է լեզուներով։ Այո, լեզուները ապացույց են այն բանի, որ անձնավորությունը Սուրբ Հոգով է մկրտվել։ Սա անվիճելի փաստ է, եթե որոշները կկամենան ինձ հետ թող հաղորդ լինեն, ես կարող եմ Սուրբ Գրքով օգնել իրենց, նրանք, ովքեր որ գիտեն, որ շատ շատերը մտածում են, որ լեզուները դա այն նույն լեզուներն են, որ գրված է իբր թե ոմանց լեզուներ, այլևայլ լեզուներ, ուստի այդ պարգևը կարելի է չընդունել, բայց դրանք տարբեր բաներ են, դրա մասին ես կարող եմ խոսել առանձին, եթե դրա ցանկությունը ունենան։ Հիմա այստեղ մարդիկ մկրտվել են Սուրբ Հոգով, լցվել են Սուրբ Հոգով, մկրտվել են Սուրբ Հոգով, անմիջապես արտահայտվել է այլևայլ լեզուների պարգևը, ինչը մենք Կորինթացի թղթում պարգևների բաժնում մենք լսում ենք, որ Պողոս Առաքյալը խոսում է պարգևների մասին, ինը պարգևների մեջ նա հիշատակում է ոմանց այլևայլ լեզուներ։ Ուրեմն այստեղ երկու բան է տեղի ունեցել, առաջինը մկրտություն
եւ լեզուների արտահայտում, որը անմիջապես փոխվել է եւ արտահայտվել է արդեն 9 պարգևներից մեկը բոլորի մեջ։ Բոլորը այդ պահին Սուրբ Հոգու 9 պարգևներից մեկն են արծարծել, որը կոչվում է այլևայլ լեզուների պարգև։ Եվ այս այլևայլ լեզուները իրենցից ենթադրել են ազգերի ու ժողովուրդների լեզուներ, որ այդտեղ հավաքված ժողովուրդ կային այդ երկրներից, նրանք հստակ պարզ մատչելի լսում էին, որ իրենց լեզուներով, որում իրենք ծնված են եղել, Աստծո մեծամեծ բաներն է պատմվում։ Այսպիսով, երբ որ մենք լսում ենք, որ ինչպես հոգին նրանց խոսել էր տալիս, սա աղոթք չէ։ Հոգին խոսել է տալիս մարդուն տվյալ անձնավորությունների, ժողովուրդների լեզուներով այդ մարդկանց սրտերը դարձնելու նպատակով։ Եվ Աստծո խոսքն ասում է այդ մասին, որ այս լեզուները նշանի համար են անհավատների, որ դարձի կան։ Եվ այդ պարգևը գործել է միաժամանակյա։ Եվ Սուրբ Հոգով մկրտվելուց հետո կարող էին ունենալ անբարբար հառաչանք, կարող էին ունենալ աղոթքի ժամանակ լեզուներ, ասեցի նորից եմ կրկնում, լեզուներով աղոթել եւ լեզուներով խոսել տարբեր բաներ են։ Մենք կհամոզվենք հետագայում էլ։ Գործ կարակելոս 10-րդ գլխի 46-48-րդ խոսքերում մենք լսում ենք. Սա այն դեպքն է, որ Պետրոս առաքյալը Կորնելիոսի տուն էր գնացել եւ այս դիպվածի մասին է խոսքը գնում 46-48, որովհետեւ լսում էին, որ նրանք լեզուներով խոսում եւ Աստծուն փառավորում էին։ Այն ժամանակ Պետրոսը պատասխանեց. «Միթե մեկը կարող է ջուրը արգելել, որ սրանք չմկրտվին, որ Սուրբ Հոգին ընդունեցին ինչպես եւ մենք»։ Եվ նրանց հրամայեց, որ Տիրոջ անունով մկրտվին, այն ժամանակ աղաչեցին նրան, որ մի քանի օր մնա։ Կորնելիոսի տանը, երբ որ Պետրոսը խոսեց, Սուրբ Հոգին իջավ, տեղի ունեցավ ելի նշան, Պետրոսը սա հիմնավորում է, որ նրանք Սուրբ Հոգին ընդունեցին։ Եվ առանց այդ լեզուների նշանի Պետրոսն ինչպես պիտի իմանար, որ Սուրբ Հոգին ընդունեցին։ Նույն ձևով, ինչպես որ Պողոս առաքյալը հանդիպեց Եփեսոսի 12 աշակերտներին Հովանեսի, եւ երբ որ ինքը աղոթ կարավ ու ձեր դրավ նրանց վրա, նրանք էլ սկսեցին խոսել լեզուներ եւ մարգարեանում էին։ Ահա ինչպես կարող ենք իմանալ մարդը Սուրբ Հոգով է մկրտված, եթե այս լեզուները չեն արտահայտվել։ Արտահայտվել են, որը պարզ խոսում է այն մասին, որ այս անձնավորությունները Սուրբ Հոգով էին մկրտված։ Ինչպես որ Պողոս առաքյալն ասեց, երբ հավատացիք Սուրբ Հոգին առեք, նրանք ասին չգիտենք էլ։ Այդ դեպքում ինչպես պիտի իմանային, բա Սուրբ Հոգին որն է, կամ ինչպես է մկրտությունը, եթե ոչ այս գերբնական ներգործությամբ, որ եղավ։ Սակայն ուշադրություն դարձրեք, որ Կորնելիոսի տանը նույնպես, բացի Սուրբ Հոգու մկրտությունը, այլևան լեզուների պարգևը նույնպես է արտահայտվել։ Այսինքն, մենք այստեղ լսում ենք ինչ հատեղի ունեցեն, գրվածն ասում է, որ որովհետև լսում էին, որ նրանք լեզուներով խոսում եւ Աստծուն փառավորում էին, լեզուներով խոսում։ Ուրեմն շառնակենք 11-րդ գլխի 15-ից 17-րդ համարները լսել։ Պետրոս առաքյալը ինքը ասում է, որ այս երևույթը ոչ մի բանով չի տարբերվում իրեն Սուրբ Հոգով մկրտվելու հետ։ Ընդրում եմ սա էլ լսենք, որովհետև Պետրոս առաքյալը դեռևս երկրորդ գլխում Պենտեկոստեի տոնի ժամանակ, երբ որ վերկացավ վկայությունը իր տվավ, ասեց, որ այս մկրտությունը ձեր որդիների եւ հերավորների համար է։ Եվ դուք պատկերացրեք, քանի դար շառունակ մարդիկ այդ հայտնությունը չեն ունեցել, բայց հանկարծ 19-րդ դարի վերջին 20-րդ դարի սկզբին համատարած Աստված աշխարհով մեկ իր հոգին նորից է հեղում։ Եվ սա ինչի մասին է վկայում։ Որ այո, դարերով մարդիկ կարող են իրենց կրոնական պատկերացումներում, Սուրբ Գրքի վարդապետության սխալ ընկալումներում, հայտնություններ չունենալու պատճառով խարխապեն տեղում եւ չաճեն։ Եվ այստեղ Պետրոս առաքյալը հիմնավորում է այդ փաստը, որ արտարոց ոչինչ տեղի չի ունեցել Կորնելիոսի տանը։ Եվ երբ որ սկսեցի խոսել Սուրբ Հոգին իջավ նրանց վրա, ինչպես եւ մեզ վրա սկզբումը։ Ինչպես մեզ վրա սկզբումը։ Ճիշտ նույն ձևով, ինչպես քիչ առաջ ասեցի, Սուրբ Հոգով մկրտվել են մեկ, աղոթել են լեզուներով, եւ միաժամանակ այլևան լեզուների պարգևն է արտահայտվել, որ Պետրոսը ինքը դա տեսավ Կորնելիոսի տանը։
Եվ ես հիշեցի Տիրոջ այն խոսքը, որ ասում էր. Հովանեսը ջրով մկրտեց, բայց դուք Սուրբ Հոգով կմկրտվեք։ Ահա խնդրեմ, եթե որևէ մեկը Սուրբ Հոգու լեցունությունը երկու պարագաներում փորձում է ուղղակի մկրտություն չհասկանալ, պարզ գրված է, որ սա երկու դեպքում էլ մկրտություն է կոչվում։ 19-րդ գլխի 6-րդ խոսքը լսենք։ Սա այն պահն էր, որ քիչ առաջ ասեցի, և երբ որ Պողոսը ձեր դրավ նրանց վրա, Սուրբ Հոգին եկավ նրանց վրա, և նրանք լեզուներ էին խոսում և մարգարեանում։ Միանշանակ մենք տեսնում ենք, որ ձեռագիրը նույնն է, Աստված չի փոխվում, և իր գործելաոճը մնում է նույնը։ Եվ Մարկոս 16-րդ գլխի 16-րդ խոսքում էլ մենք արդում ենք այնտեղ, ով որ հավատաց, 16-րդ գլխի 16-րդ խոսքը, և մկրտվեցավ կփրկվի, ով որ չհավատաց կդատապարտվի, 17-րդ խոսքը, նրանց էլ, որ հավատացին, այս նշանները կհետևեն, իմ անունովը դևեր կհանեն, նոր լեզուներ կխոսեն։ Հիմա ես հարց եմ տալիս, մեզ համար կարևոր է, որ այս նշանները իրոք իրականություն լինեն։ Որոշները մտածում են, դե հա, հիմա իմ կյանքում այն մեկը կարող է կատարվել, այն մեկը պարտադիր չի, որ լինի։ Ինչ պարտադիր է, որ օձեր վերառնենք, մահատեղ խմենք, որ մեզ վնաս չտա, ոչ, նման հրահանգ չկա գրված այստեղ։ Սակայն Աստծո խոսքի մեջ մենք տեսնում ենք խոստումք, որ բոլորիս համար է, նոր լեզուներ կխոսեն։ Սա ոչ միայն Սուրբ Հոգու մկրտության մասին կարող է վկայել, որովհետև առանց Սուրբ Հոգու մկրտության հնարավոր չէ նոր լեզուներ խոսել, որտեվ մկրտվածին է տրվում այլևայլ լեզուների պարգևը։